Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Հայաստանի սուվերեն ենթակառուցվածքներ եւ ենթակառուցվածքների վրա ամբողջությամբ տարածվելու է Հայաստանի Հանրապետության իրավազորությունը այդ սկզբունքների շրջանակներում մենք միշտ պատրաստ ենք եղել եւ հիմա էլ պատրաստ ենք քննարկումների թեմայի զարգացմանը եւ ի վերջո ապա շրջապակմանը ինչի կարծիքով կարևոր նշանակություն ունի նաեւ Հայաստանի Հանրապետությանը ձևաչափ այդ հարցի հետ կապված այս պահին Պարոն փոխվարչապետ այնուհանդերձ Ալիևի հայտարարությունները Զանգեզուրի միջանցկվածելու Մոսկվան հանդիպման ժամանակ եւ վարչապետի հակադարձությունները ինչ են նշանակում որ ադրբեջանական կողմի այդ պահանջը կայլի ավարտել ադրբեջանական կողմի պահանջը դուրս է եկել ձեր ժամանակը դա հարցը չեմ կարող բայց ես շուտ եմ հասկանում կապչուն ես չեմ ավարտել անկեղծ ասած եթե դուք զգացիք միշտ եղել է մի եզր, երբ որ պարբերաբար ես կարծում եմ որոշ իմաստով ընկալումների տեսանկյունից միջանցք շատ դեպքերում հայտարարվել է որպես տրանսպորտային միջանցք, ինչը միջազգային պրակտիկայում ընդունված տերմին է, բայց նաև շատ դեպքերում էլ ընդգծվել է միջանցք, ես կարծում եմ այլ վերաբերմունք ունենալու կամ ցանկություն ունենալու տեսանկյունից եւ մենք մշտապես այդ երկրորդ տարբերակի հետ կապված տվել ենք մեր պաշտոնական դիրքորոշումը, որ դա ուղղակի բացառված է։ Տրանսպորտային հաղորդակցության մասին մենք միշտ պատրաստ ենք խոսել։ Միջանցքների մասին, եթե ենթադրվում է այդ տերմինի տակ հատուկ ռեժիմ, ոչ չենք քննարկել։ Իսկ Ադրբեջանը շարունակում է պնդել դա։ Դե դուք ինքներդ գնահատեք այդ թվում վերջի խոսակցությունը եւ հայտարարությունները դրա շուրջ։ Հիմա այսինքն զրոյական կետի է եկել այս հանդիպմանը, որ Մոսկվա պետք է գնա։ Դե նորից պիտի սկսեք քննարկել միջանցք չի լինել ու միջանցքը։ Ես հուսով եմ, որ նման քննարկում չի լինի, որովհետեւ մենք անվերջ հայտարարել ենք, որ դա կարմիր գիծ է, չի քննարկվելու նման հարց։ Ես չեմ կարծում, որ տվյալ պարագայում կկազմակերպվեր եղակողմը հանդիպում և նորից այդ հարցը կբարձացվի, որովհետև առնվազն դա անիմաստ է, որովհետև մենք չենք քննարկի նման հարց։